պետք է այդ տաքսիների հետ կապված խնդիրը դրվի օրենսդրական բազայի վրա ու լուծվի։ Պետությունը ռեգուլատորն է, ու ինքը պարտավոր է այդ տոկոսային հարաբերությունները լուծել։ Հիմա տեսեք, խոսում են նրա մասին, որ տնտեսություն ավելի շատ փող կա։ Yandex-ը ամեն 1000 դրամից ինքը 250 դրամ ինքը դնում է իր գրպանը Yandex-ը։ Հետո ինչ է լինում այդ փողը։ Ինքը Հայաստանի տնտեսությունն է դնում։ Չկա տենց բան։ Խաբեություն։ Այդ փողը ամբողջովին դուրս է գալիս դուրս դեպի, չգիտեմ, եթե այդ 25%-ը դառնի 7%, ավելի լավ 5%, այդ ժամանակ այդ 20%-ը կմնա այդ վարորդին, այդ վարորդը իր բնակարանի հարցը կլուծի, իր մեքենայի հարցը ավելի շուտ կլուծի, իր օրվա հացի փողը կլուծի, իր երեխու մի հատ ավելի շալվար կառնի։ Դուք հասկանում եք, այդ գումարը կմտնի հայկական տնտեսություն ու Հայաստանը դրանով կբարգավաճի։ Իրանք փող են ման գալի ամենտեղ, որտեղ իրանք ման են գալի, որտեղից թալանեն, որտեղից օկեն, այլ ոչ թե որտեղ վաստակեն, դա տարբեր բաներ են, վաստակեն ու թալանելը, դա երկու տարբեր բաներ է։ Ես հավաստիացած եմ, որ պետության մեջ, կառավարության մեջ մարդ կա, ով այդ Yandex-ին հովանավորչությամբ զբաղվում ու դրա համար այդտենց անսանձարձակ Yandex-ն ու մնացած ագրեգատորները, երևի Ջիջինել հետը, իրանք այդ տիպի տոկոսներ են պոկում տաքսի վարորդներից։